Բարև ձեզ, դուք դիտում եք այ մեդիայի հարցազրույցը, զրուցակիցս համազգային հայ կրթական եւ մշակութային միության Երևանի գրասենյակի տնօրեն Ռուզաննա Արաքելյանն է։ Շնորհակալություն Տիգրան Արաքելյան հյուրընկալելու համար։ Օրեր առաջ հրատարակվել է մի գիրք Հնչող ձայներ վերնագրով, շատ հետաքրքիր մի գիրք, որտեղ զետեղված են 44 օրյա պատերազմի մեր հերոսների, հա, 11 տղաների ձեռագրերը։ Ինչպես ընտրվեցին տղաները, ինչպես առաջացավ գրքի մտահղացումը եւ իհարկե գրերը, հա, իրենց ձեռագրերը ինչպես հասան ձեզ։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Ասեմ, որ պատերազմից հետո ինձ ամենից հետաքրքրողը անշուշտ այն տղաներն էին, բոլորը, բնականաբար մեզ համար եւ ցավ էր նրանց կորուստը եւ հպարտություն էր նրանց հերոսությունը, բայց ինձ ամենից շատ հետաքրքրում էր, թե ի վերջո ովքեր են այն տղաները, որ ուսանող էին, որ ամեն մեկը մի համասարանի ուսանող էր, գնացին եւ իրենց կյանքը կիսատվեց, այսպես ասած, ընդհատվեց։ Ես ինչպես եմ ընտրել այս տղաներին, կապվել եմ բոլոր համասարանների հետ, պետական, ոչ պետական, եւ հետաքրքրվել եմ, որ արդյոք իրենց մոտ եղել են ստեղծագործող ուսանողներ, ովքեր որ պահել են իրենց ձեռագրերը, կա, եւ իմացա, որ կային եւ մենք այս 11-ին կարողացանք գտնել, հավաքել իրենց գործերը, տվեցինք խմբագրման դոկտոր պրոֆեսոր Դավիթ Գասպարյանին, եւ այս ձևով կազմվեց գիրքը։ Ասեմ, որ բնականաբար մենք չկարողացանք բոլորին գտնել, դրա համար ամեն առիթով ես ասում եմ, որ սա շարունակական է լինելու, որովհետև կարող է եւ հետո արդեն հայտնվեն դարձյալ, հա, մեր հերոս տղաներից, որ ստեղծագործել են, նրանք նույնպես անպայման համազգայինի ուշադրության կենտրոնում կլինեն եւ սա կլինի շարունակական։ Գործերի միջոցով որքանով կարողացաք ճանաչել տղաներին, իրենց մտորումները, շատերը նաև կանխասկում են մոտալուտ մահը, կարծես։ Այո, տեսեք, որքան էլ տարօրինակ է, այս գործերի, գրեթե բոլորի գործերում այդ խոհափիլիսոփայությունը կյանքի և մահվան ակնհայտ է։ Եվ զարմանալի է, որ այսքան երիտասարդ, նրանք մի տեսակ կանխազգացել են իրենց կյանքի հետագան։ Սա շատ գուցե եւ անբացատրելի մի բան է, որտեւ այդ տարիքում մահվան կանխազգացում ունենալ եւ կյանքը փիլիսոփայության վերածել, մահը փիլիսոփայության վերածել, շատ դժվար բան է այդ տարիքում, այսինքն որքան պիտի ներաշխարհդ հարուստ լինի, որպեսզի դու կարողանաս կյանքին այս ձևով նայես, ինչպես տղաները։ Երբ որ կազմում էի գիրքը, երկու զգացում ինձ պատել էր, մեկը խոր ափսոսանքի, շատ խոր ափսոսանքի, որ այս տղաները կարող էին մեր գրականության երևելի դեմքերից դառնային, եւ պատահական չի, որ գրքի տիտղոսաթերթիկի վրա Թումանյանի հայտնի տողն ենք բնաբան դրել, ինչքան ծաղիկ պիտի բուսներ, որ չբուսնեց այս հողում։ Եվ մյուս զգացումը հպարտության զգացումը, հա, որ մեր հերոսների կենսագրությունը, կյանքը, իրենց օրինակը ապագա սերունդներին փոխանցելով մենք փոխանցում ենք նաև գրչի եւ զենքի մարդու կերպարը, հա, երբ որ հայրենիքը վտանգված է, ամեն անգամ ամեն առիթով ասում ենք, որ չէ, այսպես դասախոսությունների ժամանակ, երբ հայրենիքը վտանգվում է, պիտի գրիչը թողնել եւ զենք վերցնել, սրանք չոշափելի են դառնում, երբ որ մենք այս տղաներին, մեր հերոս այս տղաներին արդեն որպես օրինակ հենց գրքի միջոցով ստեղծագործող տղաներին կերպարը մենք հանրությանն ենք ներկայացնում եւ նաեւ եկող սերունդներին։
Այսինքն տղաներից շատերը որպես կամավոր էին եւ ինչ հերոսական դրվագներ կարող եք հա իրենցից պատմել։ Գիտեք, հերոսական դրվագներ արդեն իրենց մասին իրենց հրամանատարները պատմել են եւ որքան գիտեմ այս տղաների մասին առանձին գիրք է տպագրվել հենց որպես զինվորականների եւ զինվորականներն են իրենց գնահատականը տվել։ Մենք գնահատել ենք նրանց որպես ստեղծագործողների եւ համազգայինի առաքելությունն է դա։ Պիտի ասեմ, որ գիրքը, երբ որ մենք փորձեցինք, որ գիրքը տպագրենք հովանավորների միջոցով, ամիջապես հայտնվեցին հովանավորներ, ամիջապես եւ մեծ ուրախությամբ հովանավորեցին այս գիրքը։ Տեսնում եմ այստեղ Վարդան Ամալյանն է, Դավիթ Ամալյանի տղան, նաև շատ հետաքրքիր անուններ կան, Կոմիտաս անունով, Կոմիտասը եւ Հայասերը Արցախից են։ Այո, արցախցի են երկուսն էլ եւ դարձյալ պիտի ասեմ, որ տաղանդավոր տղաներ են։ Գիտեք, պատերազմը ունի իր օրենքները անշուշտ, հա, պիտի լինի եւ հերոսացում, պիտի լինի նահատակություն։ Մեզ համար այս պատերազմը մեր հոգու սրտի վրա մեծ հետ կթողեց շատ զոհերով եւ չեմ ուզում քաղաքականացնել, նաև ավարտի, հա, պատերազմի ավարտի բովանդակությամբ։ Այս ամեն ինչը մեր հոգու վրա մեծ խոր հետք է թողել, բայց կա մխիթարանք, նրանք ապրում են մեր հոգու մեջ, մեր մտքի մեջ, եւ ինչու մենք, ահա, իրենց հետ կապված փորձում ենք տարբեր միջոցառումներ անել նրանց հիշելով, որովհետև երբ, ինչպես Գյորգիսյանն էր ասում, սուքը հավերժ է, երբ պայքար չկա, սա պայքարի ձև է, այսինքն այս ձևով, երբ մենք ամեն ինչ անում ենք, որ հիշենք մեր տղաներին եւ իրենց կերպարները փոխանցենք, սա իրենց հիշելու, կարծում եմ, լավագույն ձևն է։ Տարիներ կանցնեն եւ այս գիրքը եկող սերունդների համար օրինակ կդառնա, երբ որ իրենք ընթերցեն եւ ճանաչեն այս տղաներին։ Գիրքը նաեւ դրսում արտերկրում կլինի, սփյուռքը հայերը կկարողանան օգտվել գրքից։ Գիտեք, մենք արդեն որոշ այցելուների միջոցով, Հայաստան այցելող սփյուռքահայերի միջոցով արդեն փոխանցել ենք դուրս գիրքը։ Ասեմ, որ նաև համազգայինի ծրագրերի մեջ մտնում է նաև զոհված նկարիչների համար մի գիրք ալբոմ կազմել։ Արդեն ես այդ աշխատանքները, կարելի ասել, սկսել եմ։ Հիմա դարձյալ պիտի կապվեմ համապատասխան բուհերի հետ, որպեսզի կարողանամ նրանց գտնել։ Ցուցահանդես են կազմակերպելու նկարների, այնուհետև այդ նկարները դառնալու են գիրք ալբոմ իրենց կենսագրություններով եւ նկարներով։ Համազգայինի առաքելությունն է գրքի միջոցով մեր հանրությանը ներկայացնել հեղինակներին։ Այս գիրքը անշուշտ առանձնահատուկ դեր ու նշանակություն ունի համազգայինի կենսագրության մեջ, բայց ասեմ, որ մենք այս տարվա ընթացքում նաև հանրությանը ներկայացրինք, ընթերցողներին ներկայացրինք Վարդգես Ահարոնյանին իր 3 գրքերով, Թումանյանի մասին հուշերով, Անդրանիկի եւ Ռաֆո։ Սրանք պատճառ դարձան, առիթ հանդիսացան, որպեսզի մեր ընթերցողները ճանաչեն Վարդգես Ահարոնյանին, որին դժբախտաբար Հայաստանում գրեթե չէին ճանաչում։ Առիթ է, որ ասեմ, նա Ավետիք Սահարոնյանի որդին է, առաջին հանրապետության կերտողներից մեկը, առաջին հանրապետության գլխավոր դատախազն էր եւ Անդրանիկի համհարձը, առանձին մի գիրք նաեւ վերահրատարակեցինք Անդրանիկի մասին, իր հուշերը, որտեղ Անդրանիկը լրիվ նորովի բացահայտում էր մեր հանրության համար։ Դժբախտաբար կան անուններ գրականության մեջ, մշակույթում, որ հայաստանյան իրականության մեջ չեն ճանաչում, ճանաչված չեն, եւ համազգայինը նաեւ այդ գործն է ստանձնել այդ անհայտ անունները, որոնք ճանաչված չեն Հայաստանում, բայց մեր պատմության, մեր գրականության մեջ հսկայական ներդրում ունեն իրենց վաստակով։ Պարտավոր ենք
մենք մեր եկող սերունդներին նրանց ճանաչել տալ։ Այդ ճանաչելությունն է, որ բերում է ազգային ինքնության, հայապահպանության և այլ զգացողությունների բարձրացմանը, որ տարիներ շարունակ, չգիտեմ, միգուցե բացերի պատճառով, այս օրերին ավելի շատ պատերազմից հետո Տիգրան Հարությունյան, չգիտեմ, նկատել եք թե ոչ, արդեն մարդիկ ուշադրություն են դարձնում իրենց ազգային պատկանելությանը, ավելի շատ են ոգևորվում իրենց գրողներով, իրենց հայապահպան, այդպես արվեստագետներով, մտավորականներով։ Շատ ճիշտ եք, տեսեք, հայրենասիրությունը ինչ է, հայրենասիրությունը հրետորական արտահայտություն կմնա, եթե մենք չսիրենք մեր հայրենիքը, իսկ մենք հայրենիքը ինչպես պիտի սիրենք, եթե չճանաչենք մեր մշակույթը, մեր գրողներին, մեր հանճարներին, մենք միայն այդ ձևով կարող ենք հայրենիքը սիրել։ Եթե, այսինքն, ինքնության հաստատումը և ինքնության մարդը ինքը հայ որպիսի զգա իրեն, ինքը պիտի ունենա որոշակի հոգեկերտվածք։ Այդ հոգեկերտվածքը ինչպես է ձևավորվում։ Ձևավորվում է, երբ դու գիտես քո ազգի կենսագրությունը, քո ազգի ճակատագիրը, քո ազգի մեծերին, քո հայրենիքի մշակութային հրաշալի կոթողները, երբ որ առիթ է ընձեռվում, որ մենք խոսենք մեր մշակույթի մասին, մենք մոռանում ենք, որ մենք 5000 տարվա պատմություն ունենք։ Այնպես չէ, որ մենք 18-17-րդ դարից եկող ժողովուրդ ենք, սա սնապարտություն չէ, սա արձանագրված պատմություն է, մենք 5000 տարվա պատմություն ունենք, և երբ մենք մշակույթ ունենք, շատ ազգեր դեռ երկրագնդի վրա չկային, ձևավորված և քարտեզել չունեին, քարտեզում էլ չկար։ Սա չեմ ուզենա դիտվի որպես սնապարտություն, սրանք իրողություններ են, իրականություն են, շատ չեմ ուզում խորանալ պատմության և մշակույթի անցյալի ծալքերում չեմ ուզում խորանալ, երբ որ առիթ լինի մենք նաև կխոսենք այդ մասին, պարզապես ասելիքս այն է, որ այս տղաները, մեր հերոս տղաները, ինչ են մեզ պատգամում, մեզ պատգամում են շարունակենք իրենց պայքարը, շարունակենք, բայց հաղթելու համար, հաղթենք, որպիսի ապրենք, իսկ ապրել չի նշանակում ֆիզիկական գոյություն, ապրել նշանակում է դառնալ ազգ, ոտքի տակ ունենալ հայրենիք, որովհետև միայն ոտքի տակ հայրենիք ունենալով քեզ աշխարհը կճանաչի որպես ազգ, որպես պատմություն, որպես աշխարհի քաղաքակրթությանը տված ժողովուրդ։ Հենց այս տղաների շնորհիվ է, որ այսօր մենք կարելի ասել պարտությունից հետո նույնիսկ խաղաղ երկնքի տակ ենք, իհարկե պարտվել ենք, բայց… Այս տղաները չեն պարտվել, այս տղաները երբեք չեն պարտվել, և այս տեսակը ինքը չգիտի պարտությունը ինչ է, և ես չգիտեմ մի հայ զինվոր, որ զենք վերցնում է, ինքը գնում է պատերազմ պարտվելու, նրանք գնում են հաղթելու, և այդ հոգեբանությամբ են գնում, և այդ հոգեբանությունն է մեզ փոխանցվելու, մենք նրանց հերոսական կերպարը երբ փոխանցում ենք, մենք նաև դրա կողքին պիտի դնենք այս, այսպես ասած, փիլիսոփայությունը, որ նրանցից յուրաքանչյուրը իր կյանքը տանում էր հայրենիքի զոհասեղանին հաղթանակ բերելու համար, երբեք ոչ պարտվելու։ Տիգրան Հարությունյան, սերունդներին եք նաև փոխանցում և այս պատգամն է կողում սերունդներին, թե աշխարհասփյուռ, թե մեր սերունդներին այստեղ է հայաստանյան, այլ ինչ ծրագրեր ունեք, չէ՞ որ ձեր հայապահպանությունն է նաև, չէ՞, միության առաքելության հիմքում ընկած։ Արդեն ասացի մեկ ծրագրի մասին, որ կապված էր մեր հերոս տղաների հետ, այդ նկարիչների գիրք ալբոմը, որ ապագային պիտի մենք դա արդեն գործի վերածենք, նաև պատրաստում ենք սեպտեմբերին գիտաժողով Հակոբ Կարապենց, որ Սփյուռքի լավագույն մտավորականներից մեկն էր, որին դարձյալ Հայաստանում կարելի է ասել չեն ճանաչում, բայց ինքը իր թողած ժառանգությամբ կարելի է ասել մեր շատ մեծերի շարքում կարելի է դասել իրեն, հրաշալի արձակագիր, հրապարակախոս,
Երևանի պետական համալսարանի հետ ենք մենք հիմնականում աշխատում եւ այս գիտաժողովը նույնպես Երևանի պետական համալսարանում պիտի անցկացնենք համալսարանի բանասիրական ֆակուլտետի հետ համատեղ։ Պատրաստվում ենք նաեւ աշնան վերջին այս տարվա ուրիշ մեկ գիտաժողով Արցախի կրթամշակութային կյանքի վերաբերող այս ծրագիրը իրականացնելու ենք Ակադեմիայի Պատմության ինստիտուտի հետ։ Արդեն համաձայնություն ենք ստացել Պատմության ինստիտուտ տնօրենի հետ, ակադեմիկոս Աշոտ Մելքոնյանի։ Հեղինակները արձագանքել են որոշ պատմաբաններ եւ սկսել են աշխատել այս թեմաների ուղղությամբ։ Վստահ եմ, որ մինչև տարեվերջ սա նույնպես մենք կյանքի կկոչենք։ Նախնական ծրագիրը Արցախում անցկացնելն է այս գիտաժողովի, չգիտեմ որքանով կհաջողվի, եթե խոչընդոտ չլինի, ուրիշ խոչընդոտներ չլինեն եւ դա Աստված մինչեւ այդ մեր երկիրը փոքրինչ հունավորված լինի, կարծում եմ, որ այս ծրագիրը նույնպես կյանքի կկոչենք եւ այս ձեւով մենք դարձյալ գրքի միջոցով, հա, գիտաժողովների նյութերը հետագայում գիրք են դառնում, հավաքվում եւ գիրք է դառնում։ Այս գիրքի միջոցով եւս մեկ անգամ մենք կխոսենք Արցախի կրթամշակութային կյանքի մասին, որը շատ հարուստ է եւ զարմացնելու աստիճան հարուստ է։ Դրա համար մենք շատ մեծ ժամանակահատված ենք վերցրել միջնադարից սկսած մինչեւ մեր օրերը։ Տիգրան Հարությունյան, տեսեք, հակառակորդը ամբողջ աշխարհով քարոշչություն է, տարիներ շարունակ քարոշչություն է տարել։ Մենք միայն արձանագրել ենք փաստերը, մեր պատմությունը, մեր մշակույթն ենք վերհանել, բայց միգուցե բացեր ունեցել ենք եւ շատ շուտ պիտի սկսեինք անել այդ ամենը։ Ծրագրեր իհարկե իրականացվել են տարիներ շարունակ։ Ինչ եք կարծում, բացեր ունեցել ենք թե չէ, ինչու մենք մեր մշակութային, Արցախի մշակութային կյանքը, պատմությունը տարբեր դասագրքերով չենք վերհանել։ Այդպես միգուցե մենք էլ քարոշչության կարիք ունեինք։ Գիտեք, ես ձեզ վստահեցնում եմ, որ բավականին մեծ աշխատանք է արվել։ Հենց պատմության ինստիտուտը ամեն տարի հատորներ է տպագրում Արցախի պատմությունը, պատմության մասին, մեր ժողովրդի տարբեր պատմական տարբեր ժամանակահատվածների մասին, բայց ճիշտ եք ասում, այդ աշխատանքը լուրջ քարոշչության կարիք ունի։ Մենք այդտեղ ենք թերանում, հա, մենք այդտեղ ենք թերանում եւ օրինակ այդ գրքերը, որ ակադեմիան տպագրում է տարբեր, հա, մեր մեծերի մասին, մեր պատմական տարբեր ժամանակահատվածների մասին, ի վերջո արխիվային նոր փաստեր ենք մենք օգտագործում, ի հայտ բերում, բայց սրանք ինչու չի դառնում հանրության սեփականությունը, որովհետև մենք չենք կարողանում ճիշտ քարոշչություն տանել։ Իսկ դրսում աշխարհին ներկայացնելու համար պիտի օգտագործել թարգմանական լեզուն, որը շատ-շատ կարևոր է։ Եվ թարգմանությունները պահանջում են պարզ է նյութական ռեսուրսներ, որոնք հավանաբար շատ հաճախ չեն բավականացնում, եւ այո, մեր դասագրքերը դարձյալ վերանայելու կարիք ունեն։ Երեխան մանկապարտեզից արդեն պիտի ճանաչի իր ինքնությունը։ Իր ինքնությունը պիտի ճանաչի հենց թեկուզ փոքրիկ մանկական բանաստեղծության միջոցով, հա, էլ չեմ ասում, որ հետո արդեն այդ դասագրքերը հիմնական դպրոցում, ավագ դպրոցում լուրջ վերանայելու կարիք ունեն եւ մենք հնարավորինս մեր երեխային պիտի ճանաչել տանք մեր ժողովրդի պատմությունը, մեր հայրենիքի պատմությունը, մեր չվախենանք բարձրաձայնել մեր սխալները։ Գիտեք, երբ որ սխալը բարձրաձայնվում է, այդ սխալից ավելի շատ դասեր են քաղվում, քան որ սխալի մասին չխոսենք միայն լավ բաների մասին։ Լավ բաների մասին միշտ կարելի է խոսել, բայց չես կարող քո սխալները սրբագրել, եթե դրանք չեն բարձրաձայնվում։ Այնուամենայնիվ միությունը շատ բուրըն գործունեություն է ծավալում եւ յուրաքանչյուր տարի, տարեց տարի ավելի շատ գրքեր է հրատարակում, վիճակագրական տվյալներ կան գրքերի հրատարակման հետ կապված եւ ես 2 տարի ու 3 ամիս է, ինչ ստանձնել եմ այս աշխատանքը։ Այս ընթացքում, ինչպես ասացի, մենք հրատարակել ենք միայն Վարդգես Ահարոնյանից 3 գրքեր ենք հրատարակել։
դիտաժողով են կարել Մուշեղ իշխան, որը նույնպես գրքի է վերածվել, դա նույնպես այս տարի են հրատարակել, այսինքն այդպես կոնկրետ թիվ չեմ կարող ասել, բայց մոտ 6-7 գիրք արդեն հրատարակված են, թերցողի սեղանին է, այս տարի սա երկրորդ գիրքն է, առաջինը Մուշեղ իշխանն էր, երկրորդն է, եւ վստահ եմ, որ դեռ ապագայում ունենալու ենք շատ հետաքրքիր գրքեր, մինչև այս ամսվա վերջ մենք տպարան կուղարկենք Խրիմյան հայրիկի մասին շատ հետաքրքիր մի մենագրություն, որը նվիրեցին Խրիմյան հայրիկի ծննդյան 200-ամյակին, որ դարձյալ ուսուցանելի է, և կարծում եմ, որ Խրիմյան հայրիկը որպես հոգևորական, նաև ինքը մեծ դերակատարություն է ունեցել մեր պատմության որոշակի մի ժամանակահատվածում, նրան նաև ճանաչելու են այս իմաստով։ Շնորհակալություն ձեր գործունեության համար, և սերունդ է սերունդ կրթվում և դաստիարակվում են նաև միության շնորհիվ, շնորհակալ եմ։ Ես էլ եմ շնորհակալ շատ։